Գորիսում ապրող Հայկն այս տարի առաջին դասարան է գնացել։ Մայրը պատմում է, որ մինչև ուսումնական տարվա առաջին օրը անհամբեր սպասել է դպրոց գնալուն։ Ամեն օր փորձել է նոր գնացակուստը եւ օրական մի քանի անգամ վերադասավորել պայուսակը։ 7 երեխաներից 5-ը հաճախում են ուսումնական հաստատություններ, 4-ը դպրոց, 1-ը տեխնիկա։ 5-ի համար էլ պետք է գնումներ կատարվի, որոշ գնումներ արված է, իսկ այն գնումներ, որ պետք է արվի վաղը։ Որոշ գնումների մեջ թանկացումներ կա, համար չես կարա նախորդ նախատեսես ես քան գումար, ընթացքում այլ երևում ինչքան գումար կծախսվի։ Մոտորապես, ասեք մի երեխային 50,000 մինումն էլի, պետք է նախնական իրաց դպրոց ճանապարհես։ Սիրնա քուլիկ։ Ահա, շատ սիրունա, դու ես ընտրել թե մաման։ Մաման։ Բայց քո ճաշակով է։ Այո։ Օգոստոսի 23-ից արդեն սկսել ենք դոնումները անելը, բոլորի միաժամանակ չեմ կարող տանել, առդուր անելու էլ, մեկ-մեկ պիտի գնանք։ Գնում ենք միասին, իրանք էլ դենց հատուկ դենց չեն ասում, ամ հեսա սա կամ նա, իրանք հարցնում եմ, իրանք ուզում են դա։ Հանրակրթական դպրոցներում տարական դասարանների աշակերտներին դասագրքերը տրվում են անվճար։ 5-ից 12-րդ դասարանների պարագայում գործում է սոցիալական աջակցության ծրագիր, իսկ սահմանամերձ համայնքների 5-ից 12-րդ դասարանների բոլոր աշակերտներին դասագրքերը ևս անվճար են հատկացվում։ Բացի այդ, յուրաքանչյուր դպրոց ունի հնարավորություն աշակերտական համակազմի միջև 10%-ին դասագրքերը տրամադրել անվճար։ Այս տարի, որ գնացի գրքերը վերցրեցի երեխաներին, ընդդեմորեն հարցրեցի, նախնական այս պահին գումարը չեմ տվել, թե կվճարենք, թե չէ, դեռ չգիտենք էլի։ Վճարել եմ նախորդ տարիներին, մեկի անցած տարի մենակ Դանիելին չեմ վճարել։ Բացի դասագրքերից, պետական նպաստների մասին օրենքի համաձայն նպաստառու ընտանիքների առաջին դասարանցի յուրաքանչյուր երեխայի համար պետական բյուջեից 25,000-ական դրամ են նախատեսվում, որը սակայն չնչի մասն է կազմում հատկապես բազմանդամ և սոցիալապես անապահով ընտանիքների համար, ովքեր նույնիսկ բնակարանով ապահովված չեն։ Ընտանիքի եկամուտը հիմնական նպաստն է, մեկ էլ ամուսինս աշխատում, աշխատած գումարով և նպաստ հաստով հազիվ հերիքում է մինումալ ծախսերն անելու, չի նում, որ գումար հետ գցենք գողամաս ինչ-որ գնելու համար։ Մեզ տունը մեր չմեզ տուն չունենք։ Գորիսի մամուլի ակում, ռեգիոնիկ պլուսի համար։